կյանքիդ կարևոր իրադարձությունները դարձրու հիշարժան։ Վալենսիա համալիր, ամբողջովին նոր, նուրբ և շքեղ լուծումներով հագեցած բարձրակարգ սրահ, շոու ծրագիր, նոր շև խոհարար, ձայնային և լուսային մեծ հնարավորություններ և ընդարձակ ավտոկայանատեղի։ Ուշադրություն, անձը 11,000 դրամ, որը ներառում է հյութերի և ալկոհոլային խմիչքների անսահմանափակ քանակություն և գրեթե ամեն ինչ։ Ստացեք նաև նվերներ մեր կողմից, տորթի հետ հրավառություն, ծանր ծուխ, աստղային կատարումներ և կրկեսային համաժներ։ Վալենսիա համալիր, շտապիր կերտել կյանքիդ անմոռանալի պահերը մեզ հետ։